Խնդրում եմ օպերատորներին մոտիկացնեն, մի քիչ զում անեն, մի հետաքրքիր պերֆորմանս էլ ես եմ պատրաստել։ Հատուկ մեր այն քաղաքացիների համար, ովքեր տեսողական խնդիրներ ունեն, տեսանյութում տղամարդ է, որի վզից ջնջիլ ա գցած, եւ նրան մի ուրիշ տղամարդ ման ա ածում, տանում ա ջուր խմելու, հետո տանում ա ուրիշ տեղ։ Այս տեսանյութը դուք էլ նայեք, Հայաստան խմբակցություն նայեք, լավ նայեք։ Այս տեսանյութը նկարահանվել է 2000 թվականին, նայում եք, 2000 թվականին գեներալ Մանվել Գրիգորյանի ապարանքներում, ի դեպ Մանվել Գրիգորյանը մահացած է, չէի ուզում իր մասին խոսել, բայց իր նախկին օգնականը այստեղից որ պերֆորմանսներ է անում, չեմ կարողանում ինձ զսպել։ Այս տեսանյութի մարդը գիտեք ով է, այս որ վզից ջնջիլ ա գցած ու ձեր գործընկերոջ ղեկավարը ման ա տալի։ Գիտեք ով է։ Աշոտ Իսախանյան, ազատամարտիկ։ 90-ից 94 թվականներին մասնակցել է Ղարաբաղյան առաջին պատերազմին։ 5 անգամ վիրավորվել է։ Ինչի համար։ Որ գա ու ձեր գերագույն ղեկավարի Ռոբերտ Քոչարյանի կառավարման տարիներին ձեր գործընկերոջ ղեկավարը Մանվել Գրիգորյանը իր ախրանայի հետ վզից ջնջիլը գցի, տանի ջուր խմելու, տանի բանելու։ Սևակ Խաչատրյանը Էջմիածնից է, չէ՞, այստեղ չի։ Օրինակ ուզում էի Սևակ Խաչատրյանին հարցնեի, հեչ եղել է, որ Էջմիածնով քայլեք ու տեսնեք, որ Մանվելի ախրանան փողոցով վզից ջնջիլը գցած մարդ ա ման տալի, ասենք, եղել է տենց դրվագ ձեր կյանքում Էջմիածնում, թե չի եղել։ Հարգելի Հանրապետական կուսակցության նախկին ու գուցեև ներկա անդամներ, սենց դրվագներ տեսել եք, առնչվել եք։ Պարոն Ղազարյան, Հանրապետական կուսակցության անդամ եք եղել, այն մի հատ ելույթ ունեք, ասում եք՝ մենք հանրապետականն ենք, ուժեղ, չգիտեմ ինչ ուժ։ Էս ա եղել ձեր ուժը։ Էս ա եղել ձեր ուժը։ Մարդու իրավունքների մասին ձեր պատկերացումները գալիս հանգում են այս ջնջիլին։ Երբ որ դուք գալի մեզ այստեղ մեղադրում եք մարդու իրավունքները խաթարելու մեջ, երբ որ դուք այստեղ գալի մեզ մեղադրում եք ինչ-որ բանի մեջ, միշտ հիշեք, մենք քանդել ենք մարդկանց վզին ձեր կողմից գցած շղթաները։ Ընդ որում բառի ոչ միայն փոխաբերական, այլ նաև ուղիղ իմաստով։ Ուղիղ իմաստով, ժողովուրդ, հասկանում եք, սա 21-րդ դարում տեղի ունեցած բան է։ Հիմա աֆրիկյան երկրներում, երբ որ խոսում են ստրկատիրության կամ բանի մասին, այնտեղ տեսանյութեր են ցույց տալի, բան են անում, քանի 100 տարի առաջվա։ Դուք այս ամեն ինչը Հայաստանում արել եք 2000 թվականին։ Ու նկարել եք, հասկանում եք, նկարել եք, որ հետո նայեք, էլի, էդ էլ ինչ որ սադիստական ուրիշ բան է, որ բան արվի, որ հիշեք, որ հիշողություն լինի, լավ հուշ լինի։ Օրինակ մենք ընկերներով միտեղ, չգիտեմ, գնում ենք ռեստորան, միտեղ նստում ենք, մի բան ենք նշում, նկարվում ենք, որ հիշենք, դուք էս եք նկարել։ Ձեր լավ հիշողությունը էս ա, էս ա ձեր լավ հիշողությունը։ Ձեր այդ բանը, որ մարդ ես նոստալգիկ նայում ես, ուզում ես մի լավ բան հիշես, էս ա ձեր այդ լավ հիշողությունը, տիկին Գրիգորյան, դուք էս խմբակցության ղեկավարն եք։ Պարոն